մեր գործընկերը հարցրեց, թե առհասարակ քանի տոկոսը չի մասնակցելու ընտրություններին։ Մոտավորապես 15%, որ ասել է, որ չի մասնակցելու, այսինքն ստացվում է, որ մնացած 85,1-ը պիտի մասնակցի։ 85,1 Հայաստանում կարծեմ մենակ 91 թվականին ա եղել։ Եթե մենք այդ 85,1-ից կամ 100-ից հանենք ոչ միայն նրանց, ովքեր բաց ասել են, որ չեն մասնակցելու, այլ նաև անվավեր քվեաթերթիկ անողներին և ինչու ոչ դժվարացողներին և հրաժարվողներին, և փորձենք, իհարկե չունենք դրա իրավունքը, սոցիոլոգիան այդ իրավունքը չի տալիս, բայց եթե փորձենք այդ չորս խմբերին հանել և այդ տակի մնացած թիվը նշանակել որպես մասնակցության տոկոս, կստանանք 46,1%, որը իրականում հաշվի առնելով Հայաստանի վերջին 10 տարվա մասնակցության արդյունքները ավելի, այսպես ողջամտորեն, վուլգար սոցիոլոգիայի տեսանկյունից ավելի մոտիկ է իրականությանը, 46,1-ը։ Բայց եթե խոսենք զուտ, ովքեր են ասել, որ չեն մասնակցելու, հստակ, դա կարծեմ 14,9% էր։